Ձեր նշանակումը եւ դուք անձամբ մեզ ներդրում կունենաք մեր երկում հարաբերությունների հետագա զարգացմանը, հայ ժողովրդի նաեւ հայ առաքելական եկեղեցու կապերը հազարամյա պատմություն ունեն, բայց կարծում եմ ակաս կարևոր չի նաեւ մեր ընդհանուր արժեքային համակարգը, որով մենք առաջնորդվում ենք, դա նկատուն եմ ազատությունը եւ ժողովրդավարությունը եւ խաղաղության ձգտումը։ Thank you Mr. President. Thank you very much for listening me today on this important for this important event. Presenting congratulation letters, and at the same time, I would like to convey my the best greetings of the Holy Father, Pope Francis, who sent me to serve this country and to be close to your government, to you, and also to Armenian people.